Որոշեցիք հենց Հովհաննես Թումանյանի անվան հորին նկարահանել։ Մեզ անհրաժեշտ էր հեքիաթ, միտքը, որը կարելի էր տեղավորել 10-15 րոպեի մեջ ու պետք էր անել հետաքրքիր, չգիտեմ, այնպիսի մի մուլտ, որ մարդկանց ուղղակի հետաքրքիր լիներ նայելը։ Թումանյանական սցենարն է, թե փոփոխությունները ենթարկվել ինչքանով եք հեռացել բնագրից։ Ինչքանով ենք հեռացել բնագրից, այդպես չեմ կարող ասել ինչքանով, բայց Թումանյանի հեքիաթի մոտիվներով ամբողջ ֆիլմը նկարահանվում։ Պարզապես ֆիլմում մենք մեր մոտեցումներն ենք ցուցաբերել ու ավելի շատ ինքը փոփոխություն կրելա տեքստային առումով, հիմնական սյուժեն ֆաբուլան ու ենք պահպանել։ Հայաստանի պայմաններում որքան գումար է անհրաժեշտ լիամետրաժ անիմացիոն մուլտֆիլմ նկարահանելու համար։ Հայաստանի պայմաններում նախ ուրիշ խնդրի մասին պետք է խոսենք լիամետրաժ անիմացիոն ֆիլմ սկսելուց առաջ, խմբի ու նկարիչների, որն ավելի կարևոր է, քան գումարը, մինչև գումարին հասնելը։ Հայաստանում չունենք մուլտ նկարիչների այդպեսի մեծ խումբ, իսկ գումարների համար ընդհանրապես վոլումետրաժ ֆիլմ, հա, ավելի երկար ֆիլմ անելու համար, այսպես ասեմ, ամենաքիչը 1 միլիոն դրամ ծախսվում է կլասիկ դասական ձեռքով նկարելու միջոցով ստեղծող անիմացիայի վրա։ Աղջիկ ունեմ նազնազենի, սազը ձեռքիդ կովա, կովա, մենք չգիտենք աղջիկը տովա։ Դե, չհիշեցիք, աղջիկ նա ունի։ Ինչ նախագծեր կան, ինչ նոր անիմացիաներ եք պատրաստում նկարանել։ Իմ միակ նպատակը այս պահին վերջացնել անբան հուրի մուլտֆիլմը, որը արդեն շուրջ 3-4 տարի է ձգվում, օգոստոսին ամեն ինչ անել, որպեսզի ֆիլմը արդեն հասցնենք հանդիսատեսին, ու միայն դրանից հետո կարելի ինչ-որ բաներ խոսել առաջիկա մյուս ծրագրերից եւ այլն եւ այլն։ Մոտ 20 օր առաջ Հայաստանի ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի աջակցությամբ մենք մեր արշավը սկսեցինք Ինձիգոգո միջազգային հարթակից, ու ուրախություն մեզ այսօր արդեն շուրջ 255 հոգի մասնակցել է այդ արշավին, դեռ 40 օր ունենք արջևում, ու հույսով եմ, նույնիսկ համոզված եմ, որ կհավաքվի պահանջող գումարը ու կհասցնենք անբան հուրին ավարտին։ Այս պահին ինչ աշխատանքներ են ընթանում։ Հենց հիմա նկարանում ենք անբան հուրու հերթական տեսարաններից մեկը, այստեղ մուլտիպլիկատորը ստեղծում է անբան հուրու ամենաբարձ սցենաներից մեկը։ Մոտենանք։ Ինչ եք անում հիմա։ Հիմա նկարում ենք անբան հուրու, հենց հուրու կերպարը, պերսոնաժը, որը դեզի վրա նստած երգում է։ Ինչպիսին է ստացվել անբան հուրեն։ Դե, իմ չգիտեմ ոնց ասեմ, գեղեցիկ է ստացվել ամեն դեպքում, ալարկոտությունը կա իր հայացքի մեջ, իր շարժումների, շարժուձևի մեջ։ Ստացել ենք 64 տարբեր կերպարներից, այսինքն 64 կերպարներ ենք նկարել ու ընտրել ենք այն, ինչ որ հիմա կա ֆիլմում։ Այստեղ էլ ստեղծվում է անբան հուրի մուլտֆիլմի ֆոները։ Սա Փեսայի ինտերիերն է, տան ներսն է պատկերված, որտեղ պետք է Փեսան գա եւ հուրուն արթնացնի, որպեսզի տանի բամբակը մանի։